We are here to announce the launching of a new. Մենք այստեղ ենք հավաքվել, որպեսզի հայտարարենք նոր չվերթի գործարկման մասին, որը չվերթները կատարվելու են Հայաստան. The company is Arkia that is. Ընկերությունը կոչվում է Arkia եւ չվերթները իրականացվելու են Իսրայելից։ Կարծում եմ, որ սա շատ լավ չվերթ կլինի Հայաստանի համար, որովհետեւ իսրայելացիները մոտ 6 միլիոն բնակչություն ունեն։ And they are flying more than 6 million people out. Եվ տարեկան 6 միլիոնից ավելի մարդ Իսրայելից արցակուրտներով մեկնում է արտասահման։ Հայաստանը շատ մոտ է Իսրայելին, and it has a big potential to receive many of them. Եվ Հայաստանը մեծ ներուժ ունի իսրայելցի զբոսաշրջիկներին տարեկան ընդունելու համար. So I am sure that this is a starting for. Եվ ես կարծում եմ, որ սա սկիզբն է շատ եկամտաբեր, շահութաբեր հարաբերությունների համար երկու երկրների համար էլ։ Okay, so after some research they decided to open. Արքեն որոշակի ուսումնասիրություններ կատարելուց հետո որոշեց չվերթներ բացել նաև դեպի Հայաստան։ Last year they were here 12 journalists. Անցյալ տարի այստեղ էին Իսրայելից 12 ժուռնալիստներ, որոնց ընդունեց մեր վարչապետը։ And they brought a lot of articles about. Եվ նրանք Իսրայելում Հայաստանի մասին շատ հոդվածներ գրեցին հետո։ And last year after we saw that destination. Եվ երբ որ անցյալ տարի մենք արդեն հասկացանք, որ այս ուղությունը կա հատի իսրայելական շուկայի համար, they decided to begin this year to make. Ավիաներությունը արդեն սկսեց այս տարի քայլեր ձեռնարկել այս չվերթները իրականացնելու համար. Okay, this flight will increase as well. Այս չվերթը նաև կնպաստի Հայաստան զբոսաշրջության զարգացմանը. Will increase the relationship. Կնպաստի եւ ավելի կամրապնդի հարաբերությունները Իսրայելի եւ Հայաստանի միջեւ. Now the relation increased as well that last month. Հայաստանի հետ Հայաստանի եւ Իսրայել միջև հարաբերությունները ավել են ամրապնդվել, քան որ անցյալ տարվանից մենք արդեն ունենք Հայաստան պատվող հյուպատոս Աշոտ Շահմուրադյանը. So it will bring a lot of tourists. Եվ կարծում եմ, որ սա կնպաստի Հայաստան շատ զբոսաշրջիկներ բերելու։ Okay, so for the moment the flight will be. Ներկայումս ծրագրավորված է, որ չվերթները կիրականացվեն շաբաթական մեկ անգամ, 3-շաբթի օրը չվերթը օթանավը կմեկնի Թել Ավիվից։ At 8:30 arriving. 8:30 եւ կժամանի Երևան։ Կեսգիշերին կժամանի Երևան։ Leaving Yerevan. Երևանից դուրս կգա։ Midnight 55. 12:55 կեսգիշերին։ And arriving 2.5 hours later to Tel Aviv. Եվ 2.5 ժամ հետո արդեն կժամանի Թել Ավիվ։